ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Հալֆետի քաղաքին մեջ քարունը շուտ փածված է։ Արցախի մեջ վերս կսերեն անհետ կորածներու եւ զոհված ինձարայողներու աջիններու որոնողական աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արա Այվազյանը գայցել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահները հանդիպեցան դեսակամուրջի միջոցով։ Քաշաթաղի աղավնոքյուղին մեջ կվերանորոգվի դպրոցի շենքը։ Մատենաթարանը կսկսի մանրանկարչության դասընթացքներ։ Ցեղասպանության ճարտարապետ Թալյատ Փաշայի մասին քիրքը թարգման վեր է թուրքերեն։ Հարցազրույց Մարի Բարսեղյան Խանջյանի հետ։ Արեմադյան Հայաստանի ուրվանանքի պատմական և տուրիստական Հալֆետի քավարին մեջ եղանակի դակացման պատճառով հապուսի կարնանը խապված որոշ ծառեր արդեն ծաղկեր են։ 2013 թվականին հանգիստ քաղաք ցանցին մեջ ընդգրկված Հալֆետին հայտնի է որպես տարածաշրջանի բահված թրախտ իր պատմական քարեդուներով և բնական քեղեցկություններով։ Չնայած քաղաքը գտնվի հարավարևելյան Դաբաստանի մեջտեղը, Պիրեջիկյան Բարդակի լիճի շնորհիվ Արաբնյա քաղաքի դեսքը ստացեր է։ Եթե եղանակը նորմային բարձր մնա, ծաղկած ծառերը շուտով վդուղուդան։ Արցախի մեջ վերս կսերեն զոհված ինձարայողներու աջիններու եւ անհետ կորածներու որոնողական աշխատանքները։ Արմեն Փրեսի հաղորդմամբ այս մասին հայտնաձե Արցախի Հանրապետության ներքին գործերու նախարարության արտակարգ իրավիճակներու pedagogan ծառայութենեն։ Որոնողական աշխատանքները մարտի 10-ին կշարունակվին Մարդունի եւ Արանդայի շրջաններուն մեջ, նշած են արտակարգ իրավիճակներու pedagogan ծառայութենեն։ Զինաթաթարեն յետք որոնողական աշխատանքներու ընթացքին հայտնաբերված աջիններու ընդհանուր թիվը 1490 է, որոնց մեծ 15-ը նախնական տվյալներով քաղաքացի ցիագանանցեր են, մույսները ռազմական գործողություններու մասնակիցներ։ Արցախի մեջ եղանակային անբարենպաստ պայմաններու դեղացած արածույնի պատճառով մարտի 8-ին եւ 9-ին ժամանակավորապես դադարեցված էին զոհված ձինձարայողներու աջիններու եւ անհետ կորածներու որոնողական աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Արա Այվազյանը այց պիտի գադարի Արաբական Միացյալ Էմիրություններ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարի հաղորդմամբ մարտի 11-ին կգայանա Հայաստանի Հանրապետության եւ Արաբական Միացյալ Էմիրություններու արտաքին գործոց նախարարներ Արա Այվազյանի ու Աբդուլլա բին Զայեդ Ալ-Նահյանի փանակցությունները։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Ռեջեփ Էրդողանը հերուսագամուրջի միջոցով այսօր մասնակցեցան ԱԿՈՒ-ի ատոմագայանի երկրորդ բլոկի շինարարության մեկնարկի արարողությանը։ ԱԿՈՒ-ն ատոմագայան է, որը Ռուստամը կառուցած է Գիլիկիայի մերձին նահանգին մեջ միջերկրական ձովի ափին։ Ատոմագայանը պետք է ունենա 4 էներգա բլոկ։ Այն պետք է թարնա Թուրքիայի առաջին ատոմագայանը։ Այս քրիտը ամբողջովին ռուսական նախագիծ է։ Երեկ երեկոյան Պաշտոնական Մոսկվան հայտարարեց, որ բավարարված է Թուրքիայի մեջ Ռուսաստանի թեսպան Անդրեյ Գարլովի իսպանության կորձով թադավճիր գայացնելու փաստով։ Անկարայի առանձնապես ծանր հանցագործություններու կորձերով թադարանի 3 թեսպան Գարլովի իսպանության կորձով 5 մեղատրիալներուն թադաբարդեր է ՑՄ ազատազրկման։ Հավելենք, այսօր Դոհայի մեջ կհանդիպին Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարները։ Հանդիպման օրակարգեն առայժմ մանրամասներ չկան։ Գարելի է այն ակնկալել, որ կողմերը կանդրադառնան նաև Արցախյան հարցին եւ նոյեմբերի լույսի 10-ի գիշերը ստորագրված Երագոմ համաձայնագիրի հետ կապված հարցերուն։ Վերս կսեր է Քաշաթաղի շրջանի Աղավնոյի քարեկին Նշտեյի անվան դպրոցի շենքի վերանորոգումը, որտեղ կկառուցեն նաև մանգաբարդեզ։ Այս մասին Արմեն Փրեսի հետ զրույցի ժամանակ տեղեկացուց Աղավնոյի դպրոցի դնորեն Բողոս Աղաբեկյանը։ Աղավնոյի դպրոցական գիսագարույց շենքի վերանորոգումը պատերազմի հետևանքով գիսատ մնացած էր։ Մոտ մեկ շաբաթ է Արդասահմանյան հայփարերարներու միջոցներով վերս կսերեն վերանորոգման աշխատանքները։ Թբրոցի շենքին մեջ բացի սանհանգույցներ են եւ վերանորոգման ենթակայել հատվածներ են, կգառուցվի նաեւ 30 երեխայի համար նախատեսված մանգաբարդեզ։ Բնակչությունը կշարունակե վերադառնալ։ Այժմ գյուղին մեջ ունենք 17 նախատբրոցական դարիքի երեխա, իսկ թբրոց կհաջախեն 34 աշակերտ։ Անոնց մեջ 11-ին Աղավնոյի քյողաբեդ Անտրանիկ Չավուշյանը անցավ ինքնաշարժով, ամենօր փերձորեն կդեղափոխե մեր թբրոց։ Վերադարձել է նաեւ մեր ուսուցիչներու 90% դեղեկացուց Բողոսյանը։ Անդրադառնալով անվտանգության ապահովման խնդիրին Աղավնոյի դպրոցի դնորենը նախնշեց, որ միայն շենացնելով կարող են քյուղը հայկական պահել։ Անվտանգության խնդիրը կշարունակեն լուծել ինքնակազմակերպմամբ։ Մատենաթարանի Մաշտոց հայ մշակույթի պահպանման և զարգացման հիմնադրամը կազմակերպած է մանրանկարչության դասընթացք, նախատեսված մեծահասակների համար, ովքեր գսիրեն նկարել և հետաքրքրված են հայկական մանրանկարչությամբ։ Դասընթացքը կներառի ամսական 6 պարապմունք, 1 տեսական դաս և շրջայց մատենաթարանի մեջ, որու ընթացքին մասնակիցները կծանոթանան մանրանկարչության հիմունքներուն։
Օսմանյան վերջին շրջանի ու Թուրքիայի պատմության հայտնի մասնակետ Ցյուրիխի համալսարանի պրոֆեսոր Յանս Լուկաս Գիզերի Թալյատ Փաշա ժամանակակից Թուրքիայի հայրը ցեղասպանության ճարտարապետը Վերնակիրով Քիրքը թարգմանվել է թուրքերեն։ Այս մասին գրած է Արմենի Հաբերը։ Թուրքական որոշ լրատվամիջոցներու կողմէ սկանդալային որակված թարգմանության մեջ վերջինների զայրույթը հարուցվել է երկու հանգամանք։ Առաջինը ցեղասպանության ճարտարապետ արդահայտությունն է, երկրորդը այն է, որ Քիրքը անգլերեն են թուրքերեն թարգմանված։ Իլետի Շիմյայն լարը թուրքական անկախ հրադարակչությունը Վերնակիրի ժամանակակից Թուրքիայի հայր հատվածը փոխարիներ է իտտիհադականության ուղեղը արդահայտությամբ։ Քիրքի Թալյատ Փաշա իտտիհադականության ուղեղը ցեղասպանության ճարտարապետը Վերնակիրով դարբերակը թուրքերու կողմէ որակվել է իբրև այսպես կոչված ցեղասպանության բնդումներու պրոպագանդա։ Western Armenia TV-ի եթերով Մարի Փարսեղյան Խանջյանը ներկայացուց պետության թերն ու կարևորությունը ժողովրդի կյանքին մեջ։ Մանրամասնելով պատմության այնպիսի կարևոր թերակներ, որոնք մեծ թեր ունեցել են pedagogical մտածելակերպի ձևավորման մեջ։ Պետության համար գորիս հանդիսացող մտավորականները, քաղաքական եւ pedagogical կորձիչները բարդավոր էին ժողովրդի հոգին պատվաստել pedagogical-ության կարևորության հսկացողությանը, որը ցավոք չէ կատարված։ Իսկ pedagogical-ի մեջ ժողովուրդ ունենալու համար պետք է սկսիլ սիրել երկիրը, հայրենիքը եւ յուրաքանչյուր մարդ պետք է սկսի այդ իր դունեն, իր ընտանիքեն։ Գա անկակտելի փանացևմա ամեն մարդ իր դունը կհզորացնե եւ կշենացնե, եւ յուրաքանչյուր ազգիր երկիրը պետք է շենացնե։ Ոչ մեկ մեր փոխարեն չի կատարեր այն, եզրափակեց հրապարակախոսը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Սասուն անսամբլ Համշենի մանի ստեղծագործությունը։ Mazo baris kusirtes nazo yes kumite kata haskanza siratun smurazo yes kumite kata haskanza siratun smurazo edin antika nazi charuk neras lavazi eli khoski chashetzi yari zes nashkanazi eli khoski chashetzi yari zes nashkanazi Gan teşere, acaba koynuma baktanil şapa turvan kişere, acaba koynuma baktanil şapa turvan kişere. Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։